Եթերում է Express ծրագիրը։ Եվ այսպես մենք ձեզ ենք ներկայացնում Երևանցի ճանաչված երգիչ Թաթա Սիմոնյան։ Ծնվել է 1962 թվականի դեկտեմբերի 5-ին Երևան քաղաքում։ 1994 թվականից արդեն ճանաչված երգիչ էր։ Լոս Անջելեսում առաջին անգամ է ձայնագրել 3 ձայներից։ Ապրում եւ ստեղծագործում է Հայաստանում։ Բարև Թաթա, ուրախ ենք քեզ ողջունելու մեր Express ծրագրում եւ հույսով եմ, որ այսօր մեր հերոստատողը հետաքրքիր զրույց կլսի եւ կիմանա որոշ նորություններ քո ստեղծագործական կյանքից։ Եվ ինչպես միշտ, մեր առաջի հարցը, ինչպես սկսվեց երաժշտությունը քեզ համար։ Նախ, բարև, շատ ուրախ եմ, որ առիթ ունեցա ձեր հաղորդման միջոցով մի քանի բան պատմել իմ հանդիսատեսին։ Երաժշտությունը վաղուց է ինձ հետ եղել, շատ վաղուց, բայց ես երաժշտությանը մի քիչ ավելի ուշ եմ հասել, այդ ավելի երկար պատմությունը, մի ուրիշ անգամ կխոսենք դրա մասին, այսքան բան։ Ինչ խմբերի հետ ես աշխատել Երևանում, որ խմբերն են, որ ավելի հաճախ քեզ համագործակցել են, ովքեր են մշտական քո երաժիշտները, ովքեր այսօր աշխատում են ինձ հետ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, նրանք արդեն մի քանի տարի ինձ հետ են, բացառությամբ երկու հոգու խմբի մեջ, իսկ երաժշտական խումբ այդպիսին որպես եղել է Կիլիկիա խումբը, որ ինձ համար եղել է առաջինը 1980 թվին։ Սկսվեց Կիլիկիա խմբից, հետո ուրիշ խմբեր չկան, որոնց հետ ես աշխատել եմ։ Հիմնական խմբերը Կիլիկյանը եղել եւ այսօրվա խումբը, որի հետ դու Միացյալ Նահանգներից եկել։ Այո, եւ այսօրվա, որ կոչվում Պրոֆ Շոու։ Ես կուզեի իմանալ այո Կիլիկիա խմբի հետ, որ դու սկսել ես համերգային քո գործունեությունը, նմանատիպ երգեր են եղել, որ այժմ դու երգում ես, թե ուրիշ ոճի, ուրիշ երաժշտություն ես դու երգել։ Չէ, մոտավորապես նույն ոճի, նույն երաժշտությունն է եղել, ուղղակի նույն երգերը չեն եղել, երգերը հետո եղան, ու հույս ունեմ հետո էլի պիտի լինեն։ Այդպես։ Այսինքն ոճը նույնն է եղել, երաժշտական ոճը Կիլիկիա խմբի հետ նույնն է, ինչ որ այժմ դու երգում ես։ Երաժշտական առումով ոչ, խումբը չէր նվագում այն երաժշտությունը, ինչ այսօր նվագում է Պրոֆ Շոու խումբը, իսկ իմ երգը, ինչ խոսք, 80 թվից սկսած մինչև այսօր շատ պիտի որ մշակված լինի, տարբերությունը ինձ թվում է շատ կլինի, ես ցավոք չունեմ 80 թվի ձայնագրություններ ինձ մոտ պահած։ Այն թվերին ձայնագրություններ չէր անում, թե ուղղակի չունես մոտդ։ Չէի անում այն թվերին, որովհետև այն ժամանակ դեռ իմ ժամանակը չէր իմ կարծիքով, ու հետո պետք է ամեն ինչ մշակվեր, պետք է ամեն ինչ եփվեր, հետո նոր ստեղծվեր։ Ամերիկա հայերի համար, Ամերիկայում ապրող հայերի համար, լինի դա հայաստանցիներ, բերուցիներ կամ պարսկահայեր, բոլորի համար քո Երևանը մեր բակ ֆիլմում դա մի պայթյուն էր, ես նկատի ունեմ, դա մի մեծ ուրախություն էր, որ հանձինս քեզ նրանք ճանաչեցին մի նոր երգիչի, որին առաջներում չէին լսում։ Արդյոք այդ ֆիլմը եղավ եւ Հայաստանում պատճառ մեծ ճանաչման, թե մինչ այդ ֆիլմը արդեն դու ուներ ճանաչում, արդեն դու ճանաչված էր Հայաստանում։ Ուրեմն մոտավորապես երևի մի ամիս ավելի շուտ եղավ մեր ձայնագրությունը, ես որքան որ հասցրել եմ լսել, այստեղ իմ ճանաչումը եղավ մեր բակ ֆիլմից հետո։ Երևանում մի փոքր այլ կերպ էր, որովհետև այնտեղ ձայնագրությունը հենց եղավ ու տարածվեց միանգամից։
քաղաքում ու Հայաստանի մեջ, իսկ մեր բակը իհարկե իր դերը նույնպես, մեծ դերը նույնպես խաղաց և ճանաչումը կրկնապատկվեց։ Իմիջալյոց մեր բակը փետրվարի 5-ին պիտի ներկայացնեն շարմը, պիտի ներկայացնեն այստեղ Ամերիկայի մեջ, ու շատ լավ ֆիլմ է ստացվել։ Մեր բակ երկրորդն է իրեն, հա՞։ Այո, մեր բակ երկրորդ։ Ինչ շատ է դուր եկել այդ ֆիլմը, շատ ավելի շատ, քան առաջինը, բոլորին ես հավատացնում եմ հիանալի ժամանակ կանցկացնեն, եթե դիտեն այդ ֆիլմը։ Իսկ հանդիպումը, որքանով ես լսել եմ, Paramount Pictures-ում է, այո, նրանց կինոդահլիճում։ Կարծեմ, այո։ Իսկ այդ ֆիլմում նորից դու միան երգում ես, թե արդեն որպես դերասան էլ խաղում ես ֆիլմում։ Ես չգիտեմ, հիմա ասեմ, թե չասեմ, բայց ոչ այնքան որպես դերասան, բայց որքանով որ ես կամ իրական իմ կյանքում, ես մի փոքր երկելուց առաջ ու մի երկ։ Իմ սերը կարկաչող աղբյուր, վարկանան առանց քեզ կարում չեմ ուտում, ուզեմ անդերջ մոտս մնաս, աննամա առանց քեզ երկել չեմ ուսում, քոյարին վարնես ու խավերով, նասերով, նասիտ եմիտն է նախանցում, ես որայքի սարիք ես մատախ կաղցրաս, ունիշ եղնիք ես չեմ ուսում։ Քանի ձայնագրություններ ունես, քանի ձայներիզներ ունես։ Վերջի ալբոմը դուրս եկավ, որը կոչվում է Աջ թե ձախ, դա էլ հետը 3 ծաղիկներ, ծաղիկներ, ծաղիկներ բերեմ, սիրուն ջան, քո ճամփեն, ցուկեմ սարքարեմ, ծաղիկներ, ծաղիկներ, ծաղիկներ բերեմ, սիրուն ջան, քո ճամփեն, ցուկեմ սարքարեմ, աչքերդ բացես ու ծաղիկներ տեսնես, չիմանաս թե ով եմ, ով եմ եղել ես, աչքերդ բացես ու ծաղիկներ տեսնես, չիմանաս թե ով եմ, ով եմ եղել ես։ Ինչ ծրագրեր ունես? Որպես երգիչ մտածում եմ, որ Տա Աստված ինձ ու իմ ընկերներին հաջողություն, իմ բոլոր կոլեգաներին նույնպես, ցանկանում եմ էլի երգել, ու դեռ երկար ժամանակ հույս ունեմ, պիտի երգեմ։ Աչքերդ բացես ու ծաղիկներ տեսնես, չիմանաս թե ով եմ, ով եմ եղել ես։ Եվ այսպես մոտեցավ իր ավարտին մեր հաղորդումը, և ինձ մնում է ձեզ բոլորիդ մաղթել հաջող շաբաթ։